բոլորիդ եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին տեղեկացնել, որ ես ամենայն պատրաստակամությամբ ստանձնելու եմ Սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնը, ապահովելու համար սահմանադրության գերակայությունը, այսինքն սահմանադրի կամքի գերակայությունը, եւ այդ կամքի գերակայության ապահովման ընթացքում ինձ նախկինում իմ ներկայացրած բոլոր շահերից հեռացված եմ համարելու։ Ես այդ դիրքում եւ այդ պաշտոնում ունենալու եմ մեկ նպատակ, եւ դա իմ երդմամբ ստանձնվող նպատակն է լինելու, որով արդեն վերապահման ասացի, որ երդումը տրվելու է հայ ժողովրդին, թեկուզ եւ տեքստի ֆորմալ համապատասխանությամբ Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև։ Ես այս դահլիճում թողնելու եմ իմ նախկին բոլոր կապվածություններն ու պայմանավորվածությունները, որոնք իմ փաստաբանի երդմամբ ես ունացել եմ իմ ընկերների, վստահորդների եւ բոլորի հետ եւ բոլոր մնացածի հետ, ինչպես եւ բոլոր քաղաքական հայացքների եւ ազատ քաղաքացու կարգավիճակում կողմնապահության դրսեւորումները։ Սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնում ես ունենալու եմ մեկ նպատակ, եւ դա արձանագրված է իմ կողմից հիմա հնչեցվելի երդման տեքստում։ Ես հուսով եմ Սահմանադրական դատարանի իմ պատկերացրած տեսլականը իրականություն դարձնել, եթե դրա հետ համախոհություն կլինի Սահմանադրական դատարանի մնացած բոլոր դատավորների մեծամասնության հետ, այնքանով որքանով որ դատարանի որոշելիքն է, եւ հուսով եմ դատարանի հետ արդյունավետ համագործակցություն օրենսդիր եւ գործադիր իշխանության մարմինների միջև դատարանի որոշումների արդյունավետ կատարման մասով, ինչպես նաև բոլոր այլ դատարանի սահմանադրական լիազորությունների իրականացման հարցերում։ Եվ այսպիսով, իշահ Հայաստանի Հանրապետության, ի բարօրություն Հայաստանի Հանրապետության ժողովրդի, ի կատարում են հայ ժողովրդի սահմանադիր կամքի եւ մեր բոլոր ազատասեր նախնիների պատգամի, ինչպես նշված է մեր սահմանադրության նախագահանում։ Այսպիսով, ստանձնելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև երդվում եմ ապահովել սահմանադրության գերակայությունը, գործել անկախ եւ անաչառ, հավատարիմ մնալ Սահմանադրական դատարանի դատավորի բարձր կոչմանը։ Շնորհակալ եմ։